ճապոնացի գիտնականները վաղուց եկել են այն եզրահանգման, որ սնունդը պետք է սեզոնային բնույթ կրի։ Նրանք առողջ սննդակարգ հասկացությունը բացատրում են այնպիսի մթերքների օգտագործմամբ, որոնք աճում են տվյալ եղանակին և հատուկ են տվյալ տարածքին։ Հավասարը կշռված սեզոնային սննդակարգը օրգանիզմին օգնում է ավելի հեշտ հարմարվել կլիմայական փոփոխություններին։ Աշնան ձմռան սեզոններին ունենում ենք հիմնականում վիտամինային խիստ անբավարարություն։ Այսինքն, եթե մենք ամռանը խորուրդ չենք տալիս վիտամիններին այդքան հետևել, քանի որ ունենք շատ բանջարեղեն միրգ և այսպես թե այնպես բոլորն ուտում են, արև ունենք, հա, վիտամին D-ի աղբյուր, ապա աշնանից սկսված խորուրդ ենք տալիս մեր հեռուստադիտողներին օգտագործել շատ բանջարեղեն միրգ։ Ձմեռն իր տիրապետության մեջ է, այնպես որ վիրուսներն արագորեն ակտիվանում են։ Լավ ինքնազգացողության և տրամադրության համար ոմանք սկսում են մարզվել, ոմանք կարևորում են վիտամինների օգտագործումը։ Բոլոր դեպքերում առաժեշտ է չմոռանալ մրգերի և բանջարեղենների մասին, որոնք կարող են պաշտպանել վիրուսներից։ Այս սեզոնին, քանի որ շատ տարածված է վիրուսային հիվանդությունները և այն մարդիկ, ովքեր արդեն վիրուս են տանում, տարել, վերջացրել են կամ մրսել են, խորհուրդ եմ տալիս օգտագործել շատ հեղուկներ, դրանք հեղուկները կարող են լինել սկսված ջրից, հասարակ ջրի տեսքով, եթե մենք սովորական ժամանակ խորհուրդ ենք տալիս օգտագործել 1.5-2 լիտր ջուր, ապա մրսածության վիրուսներ տանելու ժամանակ դա պետք է հասնի 3-ից 3.5-4 լիտրի միջև, թեյեր, ապուրներ, ապուրները կարող են լինել կրեմ ապուրների ձևով, սովորական հավի ապուրի ձևով, որը համարվում է մրսածության ամենաառաջին բաղադրատոմսը ճաշատեսակը։ Սուրտ եղանակին մեր օրգանիզմը կարիք ունի սննդամթերքից ստացվող էներգիայի ավելի մեծ չափաբաժնի։ Այս է պատճառը, որ հաճախ մենք ուզում ենք ուտել ավելի առատ և ավելի կալորիական ուտելիք։ Մասնագետների խորհուրդն է, սննդակարգը լինի ավելի բալանսավորված, այսինքն ապահովի ավելի շատ էներգիայով և դիմադրողականությամբ։ Ձմռան ամենալավ բանջարեղենը և ամենաշատ վիտամիններով հարուստ բանջարեղենը դա դդումն է։ Խորհուրդ կտամ, ամենամատչելին էլ կարող ենք համարել, խորհուրդ կտամ բոլորին շաբաթը 2-3 անգամ դդումով որևիցե բաղադրատոմս, որպեսզի ճաշատեսակ ունենան։ Հիմնականում խորհուրդ ենք տալիս ավելացնել սննդի մեջ սխտորը, սոխը, կոճապղպեղը, որոնք, որ գիտեք, դիմադրողականությունը բարձրացնելու և բակտերիցիտ ազդեցություններ ունեն։ Չպետք է անտեսել նաև սեփական օրգանիզմի ձայնը։ Այն կարող է ձեզ հուշել, թե ինչպես է պետք ուժեղացնել իմունային համակարգը, հուսափել վարակներից և բարձր տրամադրություն ունենալ ցանկացած եղանակից։